Ստեղ պահանջում ենք, որ Էկոնոմիկայի նախարարի, Էներգետիկայի նախարարի պաշտոնակատարները եւ Վարչապետի պաշտոնակատարը իջնեն եւ լսեն մեր պահանջը։ Մենք պահանջում ենք փոխհատուցում գումարների 30% չափով, 6 ամիս հետ հաշվարկով։ Անցած տարի, երբ որ գազը թանկացվեց ապօրինաբար, արդեն սկսվեց որոշակի ընդվզում, որ քաղաքացիներ դիմեցին նաև դատարան, որ գազի սակագինը թանկացվել է անհիմն։ Այս տարի մեր քաղաքացիներից մեկը անցկացրեց փորձ, որով ապացուցեց, որ ոչ միայն գազը անհիմն թանկացել է, այլ նաև գազի որակը չի համապատասխանում այն կատեգորիան, որ հայտարարում է պետության կողմից, փաստացի քաղաքացիները անվորակ գազի համար վճարում են ավելի թանկ։ Երկու ապօրինություն, ու այսօր ստեղ նաև ակցիա կա, որով մարդիկ պահանջում են, որ իրենցից թալանված փողերը ետ վերադարձվեն իրենց։ Պահանջում ենք իշնեի Էկոնոմիկայի, Էներգետիկայի նախարարների պաշտոնակատարները ժամանակավորը, քանի որ իրանց օրոքա եղել այն թալանը, որի մասին մենք շատ ենք ասել եւ նույնիսկ ապացուցել ենք, իջնեն, լսեն մեր պահանջը փոխհատուցման մասին, ժամկետները, ինչ ժամկետում ենք դա պահանջում, նաեւ 156 դրամ այդ ցանցալուր կնագոյացման վերանայման պահանջ։ 100% կնաճ ամբողջ աշխարհում չի կարող լինել, եթե սրանց Գազպրոմի ողովակները նույնիսկ ոսկե ջրած լինեն, մեկը $159, 380 դրամ։ Դա առաջի հարցն է, եւ երկրորդ հարցը բնականաբար լինելու է փոխհատուցում 30%-ի չափով, մենք միջին հաշվարկ կարել ենք ամսական $5 միլիոն, իրանք ու բյուջեից, օֆշորից, որտեղից անում ես չի դա։ Այդ փողերը վերադարձնել ժողովրդին կամ դա լինի ուրեմն մթերքի տեսքով, նույն գազի տեսքով, մարդիկ օգտագործեն ինչ-որ ենքանակի, էլի նույն հաշվարկով գազ առանց վճարելու։